ինչ արդյունքների է հանգեցնում ընտրությունները իրավական ճանապարհով վիճարկելը։ Հասարակությունը շարունակում է դժգոհել փակ շուկայի շինարարությունից։ Սոցապ նախարար Արտեմ Ասատրյանը հոստանում է գազի թանկացումը փոխհատուցել Հայաստանի անապահով խավերի համար։ Նախորդ տարիներին կառավարությունը սուբսիդավորում էր սոցիալապես անապահով ընտանիքների կողմից օգտագործվող գազի չափականակները։ Այս որոշումը վերջնական դիմերից հետո կառավարությունը բնականաբար նորից աջակցում ստացավ։ Քաղաքական և ընտրական տեխնոլոգիաների փորձագետ Արմեն Բադալյանը գտնում է, որ մայիսի 5-ից հետո Հայաստանում ստեղծվել է պետության մեջ, որը պայմանականորեն կարելի է կոչել կրիմինալ էրգենեկոն։ Ըստ նրա, բացարձակապես կարևոր չէ, թե ինչ հարաբերակցության մեջ են Երևանի ավականիում քաղաքական ուժերը։ Միևնույն է, որոշումները կայացնելու է կրիմինալը։ Տարոմարքան ընդամենը իրանց որոշումը, այսպես ասած, իրականացնելը, եթե հանգարց փորձի չիրականացնել, հանգարց այդ երիտասարդին թվա, որ ինքը իրականում ինքը 55% վարկանիշ ունի, մի մոռացեք իրա վերաբերյալ քրեական գործը ՀԿՑ-ում կա։ Պատասխանելով այն հարցին, թե արդյոք նորաստեղծ ՀՀՇ-ի հետևում կանգնած է Վանո Սիրադեղյանը, վերաստեղծման նախաձեռնողներից մեկը Հովհաննես Իգիթյանը ասաց, որ դրա վերաբերյալ ոչինչ չի կարող ասել, բայց այդ կուսակցությունում աշխատավոճը նման կլինի Սիրադեղյանի մտեցումներին։ Վանո Սիրադեղյանը լինելով ՀՀՇ-ի վարչական նախագահ, առաջի հերթին տալիս է հնարավորություն բոլորին, բոլոր վարչության անդամներին և ոչ միայն շաքային անդամներին արտահայտելու անձին պաշտամունք Մարքսիստ Դավիթ Հակոբյանի կարծիքով Գագիկ Ծառուկյանը դարձել է քաղաքական կոնսոլիդացիայի կատալիզատոր եւ դա ցույց է տալիս Աբովյանում եկեղեցու բացման ժամանակ տարբեր ուժերի մասնակցությունը։ Մարքսիստը տպավորված է նաեւ բուն կառույցի ճարտարապետությամբ։ Ես հանգիստ չեմ զգում։ Հանրապետականների վերլուծումը ճարտարապետական կոթողի հավաքույտի կողմը։ ՀՀԿ նախագահ Ստեփան Դեմիրճյանը գտնում է, որ եթե Երևանի ավականո ընտրություններից առաջ անդիմությունը հանդես գար միասնական ցուցակով, ապա հաղթելու հնարավորությունները ավելի մեծ կլինեին։ Ճիշտ տարբերակը այդ տարբերակն է տվյալ իրավիճակում, եւ ես կարծում եմ, համոզված եմ, որ այդ դեպքում անդիմությունը իսկապես հաղթելու է։ Երեք կեսգիշերին Spike անկերությունում բռնկված հրդեհը հնարավոր է եղել մարել միայն այսօր կեսօրին։ Երևան քաղաքի փրկարարական ծառայության պետ Մուշեղ Ղազարյանը ԱՄԵԿ լուսի հետ զրույցում անդրադարձել է հրդեհը ուշ մարելու պատճառներին։ Մեքենայի անվադովեր շատ կան, պլաստմասաներ կան, որ ոչկաներով կան ներկել եւ այլն եւ այլն։ Այժմ տեսնենք, թե ինչ է տեղի ունենում Այֆեի աշխատասենյակում։ Անդրադառնալով Ոսման Վարդերի բարձրացմանը, ժառանգություն կուսակցության անդամ Անահիտ Բախշյանը նշել է, որ այո, լավ կրթություն ստանալը թանկ հաճույք է եւ ամբողջ աշխարհում կրթության գները բարձրանում են։ Նա նշել է, որ եթե ուզում են կրթություն ստանալ, պետք է վճարեն, իսկ գումար տալը պետ պատվերի համար, նա գտնում է, որ իրեն սպառել է, դարձել է կոռուպցիայի բուն եւ այդ երևույթը պետք է վերացնել։ Հայոց համազգային շարժման նախկին անդամ Երջանիկ Աբգարյանը անդրադարձել է ՀՀՇ-ն վերականգնելու ծրագրին։ Նա նշել է, որ իր քաղաքական գործունեությունը ավարտվել է պահին, երբ ՀՀՇ-ն լուծարվեց, միաժամանակ ողջունում է նրանց, ովքեր ցանկանում են վերականգնել ՀՀՇ-ն եւ հույս է հայտնում, որ նրանց խնդիրը կլինի Հայաստանի ապագան եւ նրանք ավելի զգուշ կլինեն մյուս ընդդիմադիր ուժերի հետ հարաբերություններում։ Մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը այսօր առաջարկել է պաշտպանության նախարարին ներկայացնել ազգային ժողովում տարեկան հաշվետվություն բանակում տեղի ունեցող միջադեպերի վերաբերյալ։ Ի պատասխան օմբուդսմենի հայտարարությունը տարածել նաեւ պաշտպանության նախարարությունը եւ շնորհակալություն է հայտնում օմբուդսմենի նման խնդիրներով մտահոգվելու համար եւ նշում, որ պատրաստակամ են նման քննարկումների համար։ Նախարարությունը նաեւ հիշեցնում է, որ բազմիցս նման միջոցառումներ արդեն նախաձեռնել է։ Օրվա լրահոսը։ Գազի սակագնի թանկացումից հետո նորից կսկսեմ փայտվարել։ Ծառները սկսելու եմ կդրտել։ Թող պետությունը արդեն դրա համար մտածի։ Երևանաբնակ 5 անչափահաս երեխաների հայրն այլ ելք չի տեսնում ընտանիքի կարիքները հոգալու համար։ Գազի սակագնի բարձացման լուրը վշտացրել է 33-ամյա գործազուրկ Հարություն Քիշիմիրյանին։ Աբսուրդին մոտ եղավ, կատված։ Բազմազավակ հայրը հիշեցնում է փետրվարի 18-ի նախագահի ընտրությունների ժամանակ Սերժ Սարգսյանի թիմի տված խոստումները։ Ասել են չի բարձանալու գազի գինը։ 51000 դրամ նպաստով ապրող Հարություն Քիշիմիրյանը վստահ է, որ գազի սակագնի բարձացումից հետո իշխանությունները ոչ աշխատավարձերն են բարձացնելու եւ ոչ էլ թոշակներն ու նպաստները։ Բազմազավակ ընտանիքի մայրն արդեն այսօր է մտածում, թե գազի սակագնի թանկացումից հետո ինչպես պետք է կերակուր պատրաստի, եթե քաղաքում չապրեին, այլ միջոցների կդիմեր։ Մենք քաղաքում ենք ապրում, մեր տեղն ենք չին, այս պայմաններում չեմ ապրում, որ գրագ վառեմ կամ փեջ վառեմ կամ ես ինչ անեմ։
այդպես հնարավոր չի։ Այսօր կառավարության նիստի ժամանակ վարչապետ Տիգրան Սարգսյանը հայտարարեց, որ կառավարությունը 30%-ով սուբսիդավորելու է գազի սակագինը եւ օժանդակելու է սոցիալապես անապահով ընտանիքներին։ Որպեսզի գազի գների թանկացումը նրանց ընտանեկան բյուջեի վրա բացասական ազդեցություն չթողնի։ Գազի գնի թանկացման մասին լուրն այսօր կառավարության մոտ էր բերել մի խումբ քաղաքացիների։ Նրանք կառավարությունից պահանջում էին մերժել գազի գինը բարձրացնելու մասին հայրուս գազարդի ներկայացրած հայտը, հաշվի առնելով ժողովրդի ծանր սոցիալական վիճակը։ Ժողովը իր նախաձեռնությամբ սկսել է էլեկտրոէներգիայի սակագնի բարձրացման հարցը քննարկել։ Սա ենթադրում է, որ նա ունի արդեն դիրքորոշում, որ ինքը պատրաստվում է բավարարել գազի սակագինը։ Այսօր կառավարության մոտ էին նաև դաշնակցություն եւ ժառանգություն խմբակցության անդամներ, պատգամավորներ, որոնք գազի գնի թանկացումը համարում են աղքատությանը եւ արտագաղթին նոր թափ տվող խթան։ Ռազմավարական գործընկերության տրամաբանության մեջ բացարձակապես չի տեղավորվում այն, ինչ որ հիմա կարող է տեղի ունենալ, թե ներքին, թե արտաքին քաղաքականությունը այս կառավարության ամբողջովին ձախողված է։ Կառավարության շենքից ակցիայի մասնակիցները երթով շարժվեցին դեպի հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով, որը ընդունել է գազի գնի թանկացման մասին հայրուս գազարդի հայտը։ Ակցիայի մասնակիցներին ընդունեց հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Նազարյանը, ով խոսեց շատ հստակ. «Եթե հայտը կա, գազի գինը միևնույնն է բարձրանալու է, իսկ այժմ քննարկվում է, թե ինչ չափով պետք է բարձրանա»։ Կարող է բարձրանալ 60%-ով, կարող է բարձրանալ 30%-ով, կարող է բարձրանալ 20%-ով։ Հանդիպումից հետո ակցիայի մասնակիցները շարժվեցին Սերժ Սարգսյանի նստավայր, որտեղ իրենց գրավոր բողոքը փոխանցելուց հետո հեռացան։ Առայժմ հայտնի չէ, թե որ ընկերությունը կլինի հաջորդ ազգային փոխադրամիջոցը, քաղաքացիական ավիացիայի վարչությունը դեռ ոչ մի ընկերությունից հայտ չի ստացել։ Ավիացիայի զարգացման հարցը նաև հանրային խորհրդի ուշադրության կենտրոնում է։ Խորհուրդը վստահ է, որ ապրիլի 1-ից իրեն սնանք հայտարարած Արմավիային պետք է հնարավորություն տրվի։ Բոլոր դեպքերում պարտքերը պետք է մարվեն, այլ բան է, որ այդ պարտքերը մարելու համար նրան պետք է հնարավորություն տրվի։ Մենք կարծում ենք, որ կարող է նաև Արմավիան գործել որպես ավիաընկերություն։ Արդեն 46 օր իր գործունեությունը դադարեցրած Արմավիան դեռ չի դիմել դատարան իրավական դաշտում իրեն սնանք ճանաչելու համար։ Ընկերությունում փաստաթղթեր են պատրաստում եւ վերադարձնում այն քաղաքացիների տոմսերի արժեքը, որոնք այդպես էլ չօգտվեցին ավիաընկերության ծառայությունից։ Արմավիայի ընդհանուր պարտքը միայն Հայաստանում կազմում է շուրջ $100 միլիոն։ Արմավիայի չվերթները դադարեցվելուց հետո նկատվում է տոմսերի թանկացում։ Այս փաստն արձանագրել է նաեւ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը։ Հանձնաժողովի մամլոցառայությունը սակայն վստահեցնում է, որ տոմսերի թանկացումը կապված չէ Արմավիայի շուկայից դուրս գալու հետ։ Արտասահմանյան ավիափոխադրողները գնային փոփոխությունները բացատրում են սեզոնայինությամբ։ Նույնիսկ ընկերություններից մեկի ուկրաինական միջազգային ավիաուղիների ներկայացուցիչը հանձնաժողովին վստահեցրել է, որ Արմավիան իրենց մրցակիցը չէր և չէր կարող ազդել իրենց տոմսերի գնի վրա։ Պատմամշակութային հուշարձանների ցանկում ընդգրկված փակ շուկայի քանդումը հանցագործություն է։ Այսօր հենց շուկայի մոտ մեկ անգամ եւս ահազանգ էր ճարտարապետ Պավել Ջահանգիրովը։ Գրված է, հուշարձանը չի քանդվում, բայց հուշարձանը չի, միայն ճակատը չի, ճակատային մասը չի, այլ ամբողջությամբ։ Հիմա փաստորեն շենքի կեսը քանդված է, հետևի մասը։ Այսօր ճարտարապետն ու փակ շուկայի ճակատագրով հետաքրքրված մի քանի քաղաքացիներ արդեն կիսական հուշարձանի մոտ էին։ Նրանք պահանջում են դադարեցնել շինարարությունը եւ պրոֆեսիոնալ նախագիծ կազմել։ Ծրագրված մի արշավ է Հայաստանը զրկելու իր պատմական դեմքից։ Բոլոր պատկան մարմինները, այդ թվում նաև Տարոն Մարգարյանը, բողոքի ակցիայի մասնակիցներին տարբեր խոստումներ են տվել։ Փակ շուկայի սեփականատեր ազգային ժողովի պատգամավոր Սամվել Ալեքսանյանի ինքնագործնեությունը կանխելու վերաբերյալ։ Իրականում կառավարությունը այդ որոշում ընդունող պետական այդ օղակները ցույց են տալիս, որ իրենք օլիգարխիայի դեմ անզոր են։ Ակցիայի մասնակիցներն այսօր իրենց սակավությունը բացատրեցին ոչ միայն անտարբերությամբ, այլև այս երկրում ինչ-որ բան փոխելու հավատի պակասով։ Եթե լինի միասնություն ժողովրդի մեջ եւ իրազեկված լինեն, թե ինչ է կատարվում, ոտքի կկանգնեն։ Փակ շուկայի ճակատագրով մտահոգ մարդիկ իրենց հաջորդ բողոքի ակցիան իրականացնեն Երևանի քաղաքապետարանի դիմաց։ Գեղարքունիքի Կարմիր գյուղի բնակիչ Ռոման Նավոյանն ամեն օր վաղարաբոտից կանգնում է Երևանի փողոցներից մեկում իր ցանած կարտոֆիլը վաճառելու համար։ Թեև նա մայթին կանգնում է մինչև երեկոյան ժամը 9-ը, սակայն գնորդներ չկան։ Չեն առնում, ժողովուրդ չեն առնում։ Մարդ չկա, փախածող Հայաստանից։ Երևանում ընտանիքի հետ վարձով ապրող, սակայն գյուղում հող մշակող Ռոմանը ասում է, որ լավագույն դեպքում օրական 100 կիլոգրամ կարտոֆիլ է վաճառում, արդյունքում 3-ից 4000 դրամ աշխատում։ Օրվա մեջ ամենալավագույնը 10 հոգի մարդ են գալու, մենք էլ իննա զինադոնելով եթում են։ Կարտոֆիլը վաճառում է կիլոգրամը 50-ից 100 դրամով, իսկ սա նշանակում է, որ իր ծախսերի 30%-ն էլ չի կարողանում հետ բերել։ Պարտանուտ տալում են, հետ պաշկա պարտանուտը 6-7000 դրամ է։
Իսկ Հայաստանի գյուղատնտեսության նախարարությունից վստահեցնում են, որ կարտոֆիլի առատ բերքին զուգահեռ տարեստարի աճում է արտահանումը։ Վերջին տվյալներով արտահանվել է շուրջ 4200 տոննա կարտոֆիլ, ինչը նախորդ տարվա համեմատ 3063-ով ավել է։ Այսինքն շեշտակի արտահանման ծավալները աճել են։ Պաշտոնական տվյալներով Շիրակի և Գեղարքունիքի մարզերից ստացվող կարտոֆիլի բերքը հիմնականում արտահանվում է Ռուսաստանի Դաշնություն և Վրաստան։ Գյուղացիներից պատրաստ են ուրեմն մթերել բերքը, կարտոֆիլի բերքը։ Խնդիր ուղղակի պետք է որակյալ արտադրան գյուղմթերք տան գյուղացիները, որպեսզի նաև սպայական կարողանա կամ մնացած կազմակերպությունները հնարավորություն ունենան իրացնել դրսի շուկաներ։ Մինչդեռ հիասթափված Ռոման Նավոյանը և նրա համագյուղացիները սպասելու ժամանակ չունեն, մտածում են արտագաղթի մասին։ Շուտով եթալու ենք, մենք ինչ անենք, սաղ Ռուսաստանի տարածքներում հարազատն են։ Ամեն ընտրությունից հետո ընդդիմությունը բողոքում է ընտրակեղծիքներից, իսկ իշխանությունը ընդդիմությանը կոչ է անում ընտրությունների արդյունքները բողոքարկել միայն իրավական ճանապարհով, փաստն այն է, որ այս ճանապարհը տանում է փակուղի օրվա գլխավոր թեման։ Արդյոք Հայաստանի Հանրապետության դատարանները ի վիճակի են լուծել ընտրական և հետընտրական խնդիրները։ Հայազգային կոնգրես խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանը չի հերքում, որ դա միակ օրինական ճանապարհն է, սակայն մեր խնդիրն է բացահայտել կրկնում իրենց երեսին խփել իրենց արած կեղծիքը, այդ մեմունությունը ժողովրդին մի ցույց տվեց հարթարանդրություն եղել։ Արամ Մանուկյանը ընդունելով, որ դատարանների միջոցով այսօր հնարավոր չէ հասնել հարցի լուծման, գտնում է, որ դա անհրաժեշտ է միջազգային դիտորդների և կառույցներին որպես ապացույց ներկայացնելու համար։ Իսկ արդյոք միջազգային կառույցները կարողանում են ճիշտ տեղին արձագանքել։ Միջազգային կառույցները ունեն իրենց շահերը, իրենք օգտագործում են թույլ իշխանություններին իրենց խնդիրները լուծելու համար։ Առևտուր, այսինքն քո լեգիտիմության փոխարեն քո երկիրն եմ ես ուզում։ Գիտեն, որ այդ թուլությունը, այդ խոցելությունը Սերժ Սարգսյանի, դա լավագույն միջոց է, խաղակարտ է իրենց խնդիրները լուծելու։ Հայաստանի Հանրապետական խմբակցության ղեկավար Գալու Սահակյանը զարմանում է, երբ ընդդիմությունը ընտրություններից հետո դիմում է դատարան։ Նրա կարծիքով ընդդիմությունը նման քայլի չպետք է դիմեր, հատկապես Երևանի ավականու ընտրություններից հետո։ Դատարան, եթե դիմում ես, պիտի նաև ապացուցես։ Կոնկրետ Երևանի ավականու ընտրություններին բողոքներ կան, որովհետև եթե պարտվում ես, նաև պիտի բողոքես։ Բոլոր դեպքերում Գալու Սահակյանը ընդդիմությանը մեկ խորհուրդ ունի. Աշխատել, միայն աշխատել։ Ընդդիմությունը ինքը փաստորեն ոչ թե աշխատում է, այլ պարզապես ուզում է ներկայանալի դառնալ որպես ընդդիմություն։ Երևանի ավականու ընտրություններից հետո հետընտրական պրոցեսներ չսկսվեցին, չնայած առնվազն 4 կուսակցություններ դժգոհ էին այդ ընտրությունների արդյունքներից և հավաստիացնում են, որ այդ ընտրությունները անցել են կեղծիքներով։ Սակայն դրանից հետո որոշ կուսակցություններ այնուամենայնիվ դիմեցին և վերահաշվարկի, և դատարաններ, բայց դա իր արդյունքները չտվեց։ Ամեկ Պլյուսի հյուրասրահում է ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը։ Ինչու Երևանի ավականու ընտրություններից հետո բողոքներ, միտինգներ, հետընտրական ավանդական պրոցեսներ տեղի ունեցան։ Նախ կարծում եմ Երևանի ավականու ընտրություններից առաջ պետք է այդ ամենը տեղ ունենար, եթե ընդդիմությունը ցանկանում էր։ Նկատի ունեմ նախագահական հետընտրական պրոցեսը, որին ցավոք սրտի ես տեղյակ միայն ժառանգությունը և որոշ չափով դաշնակցությունը մասնակցեց, մինչդեռ հենց այդտեղ է պետք կոնսոլիդացիան։ Այս դեպքում արդեն կարծում եմ դա որոշակի արդյունք չէր տալու։ Այլ խնդիր է, եթե այս ընդդիմադիր ուժերը միանան և հիմա ևս պայքարեն, որտեվ այն պայց սկսած, երբ որ Հայաստանում ընդդիմությունը ամբողջովին միացավ, ես կարծում եմ այդ պայց սկսած արդեն այլ գործընթացներ կսկսվեն և հասարակության մոտ այլ ակտիվություն կլինի և ցանկացած պայից, նույնիսկ եթե ընտրությունները ավարտվել են, դա կբերի իրավիճակի փոփոխության և արտահերթ ընտրությունների։ Ընտրություններից հետո այնուամենայնիվ ժառանգությունը բարև Երևան Դաշինքը դիմեց և վերահաշվարկների բազմաթիվ և դատարաններ դեռ շարունակվում է դա։ Ինչ արդյունքների եք դուք ակնկալում տվյալ դեպքում։ Ճիշտ ասած, երևի թե սա այն պարտադիր քայլերն են, որ մենք պետք է անեինք, ուստի դրանք իրականացրեցինք, բայց անձամբ ես մեծ ակնկալիքներ չունեմ։ Ինչպես կարող եմ ակնկալիքներ ունենամ, երբ հենց ԵՀԿ ԺՀՄԻԳ-ի այս ավարտում վերջնական զեկություն գրված է, որ մենք կուսակցապետություն ենք։
Եթե կուսակցապետություն ենք, պետական մարմինները եւ կուսակցական մարմինները խառնվել են իրար, բնականաբար բոլոր պետական մարմինները հենց այդ տրամաբանության շրջանակում են գործում, այդ թվում նաեւ կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ընտրատարածքային հանձնաժողովները, նաեւ դատարանները, որտեւ մեր իշխանությունների կողմից սիրված են միջազգային կառույցները բազմաթիվ անգամներ նշել են մեր մոտ դատական անկախության չգոյության փաստը, որ այն ուղղակի կախված է գործադիր իշխանությունից, նախագահականից, ուստի եւ սпасել այստեղ ինչ որ նոր անակնկալներ բնականաբար պետք է, բայց որպեսզի չասեն չիրականացրեցիք դա, այդ իրավական ճանապարհը եւս փորձեք եւ այլ, այդ ամենը կարծում եմ անհրաժեշտ է իրականացնել։ Իմիջիայլոց կարծում եմ մոտակա ժամանակներս դուք հնարավորություն կունենաք ցանոթանալու բազմահատոր փաստաթղթերի խախտումների վերաբերյալ, որոնք ներկայացվել են դատարան եւ որոնք կարծում եմ իսկապես քննելու անհրաժեշտություն կա։ Եթե մենք այլ կարգավիճակով պետություն լինեինք, արդեն մի երկու դրվագը բավական էր, որպեսզի այս ընտրությունները չեղյալ ճանաչվեն, բայց մենք Հայաստանում ենք բնակում եւ սա է մեր իրականությունը։ Վերահաշվարկները ցույց տվեցին, որ այն պաշտոնական թվերը, որոնք հայտարարվել են, մոտավորապես համապատասխանում են քվեների թվերի, որոնք բացահայտվել են։ Ինչի մասին է դա խոսում։ Դա խոսում է նա մասին, որ տեղամասերում այնուամենայնիվ որոշակիորեն դիմությանը հաջողվել է, այսպես ասեմ, վերահսկելի քվեարկություն իրականացնել եւ անվերահսկելի չի եղել, բայց մեր վերահաշվարկների պահանջը որոշակի նաեւ տեխնոլոգիա էր, թե ինչպես պետք է վերահաշվարկը պահանջել, որտեղ նախագահական ընտրություններում մենք այդ սխալը ունեցանք, թեև մոտ 125 տեղամասում ներկայացրել էինք դիմումներ, բայց դրանք ևս մերժվեցին։ Հիմա մենք փորձում ենք, որ ըստ էության նայնամասշտաբ ձևով ներկայացնենք։ Գումարած դրան նաև փորձում ենք այն տեխնոլոգիան կիրառել, որի արդյունքում քաղաքից բացակայած քաղաքացիների իրենց փոխարեն քվեարկած լինելու հանգամանքին ծանոթանանք։ Սա ավելի որոշակիորեն եղել են այդպիսի դեպքեր բնականաբար, սա պետք է նշեմ, որ ավելի շուտ ոչ թե արդարության վերականգնման ուղված քայլեր, այլ ավելի շուտ հետագա ընտրությունների համար տեխնոլոգիական որոշակի քայլեր իրականացնելու միջոց, կազմակերպչական առումով, թե ինչպես պետք է այն իրականացնել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հավելքի համար։ Իմ զրուցակիցներ ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը։ Գյումրու տարբեր թաղամասերում եւ փողոցներում տեղադրված աղբարքների կողքին այսուհետև կտեղադրվեն նաեւ այլ արկղեր հատուկ պլաստմասե տարաների համար։ Դրան Գյումրին նվիրել են Մաքի Հայաստանյան գրասենյակը, 200 արկղերի մի մասն արդեն տեղադրվել են քաղաքում եւ ինչ որ անձանց կողմից գողացվել են։ Մեր մարզային լուրերը։ Կապանում կան շենքեր, որոնց բնակարաններում պետությունը ժամանակին կոյուղի չի տեղադրել։ Մարդիկ ինքնուրույն կոյուղ են բացել եւ խնդրի առաջ կանգնել։ Կոյուղագծերը խցանվում են, իսկ եղտաջրերը թափվում են փողոց։ Հատկապես շինարարների թաղամասում այս խնդիրը մշտապես կա, քանի որ շենքերի կոյուղաջրերը ընդամենը 1 խողովակով են հեռացվում։ Շինարարները հիմնականում այդ որ գնում են շուտ-շուտ։ Դա 10 շենք, 8-ից 10 շենք, երևի միացած են ընդհանուր մի գծով են աշխատում այդ գիծը։ Պետությունը տենց է կառուցել, ոչ թե մենք ենք արեկան, հա։ Դե էլ այդ բանի պատճառով, ծանրաբեռնվածության պատճառով այդ բանի հանում ենք 3-4 վեդրո ամեն անգամ գնալուց հենց այն օրը, որ 14-ը, սա բան է կան։ Հալա այս ջրաչափերը դրել են, չի աշխատում։ Ծանրաբեռնված չի աշխատում։ Մնացորդները ինչ որ կա, մնում են խողովակները ներսում։ Չեն հասնում ինչև ընդանուր կոլեկտոր, ասենք որ ոսի տանը ջուրը։ Մնում են խողովակներում փակում են։ Գյումրիում գործող բարձրագույն ուսումնական հաստատությունների ղեկավարները նշում են, որ հանրապետության տարբեր բուհերի համեմատությամբ Շիրակի մարզում ուսման վճարի չափի բարձրացումը նվազագույնն է, հաշվի առնվել մարզի բնակչության սոցիալ-տնտեսական ծանր կեցությունը։ Դակձաբար ենք մոտեցի այդ հարցին, և տարիների ընթացքում, եթե բոլոր բուհերը մի քանի անգամ բարձրացրեցին բարձրավճարի չափը, մենք հաշվի առնելով մեր մարզի հասկապնակության սոցիալական վիճակը, ուրեմն ամնացած է բարձրավճարները եղել են մանկավարժական միսիոտում։ Բարձրավճարը բարձրանում է, բայց անհրաժեշտ որակ է սա ապահովում, ապա դա չի խանգարի, որովհետև տեսնում են, որ դա ոչ թե կամայականություն է, այլ ընտանուր տենդենց է։ Իմ ծնողն է պատրաստ են ինձ օգնել, ես ուսում ստանամ։ Շատ մարդիկ չունեն այդ փողը, կարող է չսովորեն հենց բարձրավճարի պատճառով։
Կապանի շինարարների թաղամասնանող աստիճանները եղանակները տաքանալուն պես վտանգավոր են դառնում։ Թունավոր սողունները ազատ անցու դարձ են անում աստիճաններով, պարկում տակ քարերի վրա վախեցնելով վարովեր անող բնակիչներին։ Իդեպ Կապանի քաղաքապետարանը բնակիչներին արգելել է ոչնչացնել օձերին, ասելով, որ գրանցված են կարմիր գրքում։ Դա Կապանի քաղաքապետարանի գործառույթների մեջ չի ընդգրկում, ավելի շատ արտակարգ իրավիճակներին պետք է տեղեկացնենք, մենք ուղղակի կնպաստենք, փորձենք այդ ցանմաքնման աշխատանքներով, ինչ որ ձևով ավելի արագացնել այդ աշխատանքները։ Նախապեսված է այդ աստիճանների լուսավորության հարցը կարգավորել, ինչպես նաև այդ աստիճանների կողքերի այդ ցանմաքնման աշխատանքները կազմակերպել։ Շախչախ թագավորները կերան և փշրանքները, ոսկորները գցեցին ժողովրդին։ Առաջին իսկ հայացքից հենց դա էր ակնհայտ, և դա վկայում է անդունդի մասին, որը գոյացել է ժողովրդի և իշխանության միջև։ Կհանդիպենք վաղը։